Պեկ նախագահը հայտնեց, որ մաքսային կարգավորումներում փոփոխություններ են տեղի ունեցել։ Կառավարությունը սահմանել է ներմուծվող անձնական օգտագործման ապրանքների բնայիրային չափերը։ Պեկ նախագահը հայտնեց, որ այս պահին 40 անձ դիմել է արտոնություն ստանալու համար։ Եվ կարգի բացակայության պատճառով 2 և ավելի ամիս հնարավորություն չի եղել արտոնություն կիրառել և տրամադրել այդ նպատակով ժամանած անձանց անձնական օգտագործման իրերը։ Ես առաջարկում եմ ներկայացված ձևաչափով ընդունել որոշումը, քննարկումները սեղ ժամկետում կազմակերպել, և եթե գանք եզրահանգման, որ փոփոխությունների անհրաժեշտություն կա, կգնանք այդ փոփոխություններին արագացված տեմպով։ Ասում եմ, դա ճիշտ տարբերակա, որովհետև այդ 40 քաղաքացիներից մի քանիսը ամենօրյա ռեժիմով ինձ նամակ են գրում, և պետքա չերկարացնել, հետագայում որոշման լավարկման վրա աշխատեք։ Եվրասիական տնտեսական միության շրջանակում Հայաստանը 1 տարով մաքսատուրքի արտոնություն է ստացել։ Այն անձինք, ովքեր 2020 թվականի հունվարի 1-ից մինչև հունիսի 11-ը մաքսատուրքի բարձր դրույքաչափերով են ներմուծել ԵՏՀ կոլեգիայի սահմանած ցանկում ընդգրկված ապրանքները, հետ կստանան ավելի վճարած գումարները։ Բավականին մեծ գումարներ են, և այս գումարները ճակերտավոր ասած հետ սրսկելով տնտեսություն, ինձ թվում է ինքը տնտեսվարողների համար բավականին դրական արձագանք կունենա։ Դրույքաչափերի տարբերության վերահաշվարկը սկսվել է։ ՊԵԿ-ը ստացել է ավելի վճարված մաքսատուրքի գումարները վերադարձնելու դիմումներ։ Նախնական գնահատականով վերադարձման ենթակա է 2 միլիարդ 300 միլիոն դրամ։ Նաիրի Մուրադյան, ԺԱՄ լրատվական։